Սփյուռքի նախարար Ժանուշ Հակոբյանն այսօր ընդունել է Շանթ հեռուստաընկերության Հայ Սուպերստար 4 համահայկական երաժշտական նախագծի ոչ հայաստանաբնակ մասնակիցներին։ Ժանուշ Հակոբյանը բարձր է գնահատել նախագծի դերը սփյուռքահայության հայրենիքին կապելու գործում և նվերներ է հանձնել մասնակիցներին։ Հայ Սուպերստարի օտարերկրյա մասնակիցներն իրենց հերթին խոստացել են այսուհետ ապրել և ստեղծագործել հայրենիքում։ Շանթ հեռուստաընկերության Հայ Սուպերստար 4 համահայկական նախագիծը մոտենում է վերջնագծին։ Ամիսներ շարունակ հայաստանցի եւ աշխարի տարբեր երկրներից ժամանած մասնակիցները հեռուստադիտողին ներկայացրեցին բարձրաճաշակ երաժշտություն։ Ամիսներ շարունակ սուպերստարցիները երգեցին ու սիրվեցին ոչ միայն հայաստանաբնակ, այլ նաեւ Սփյուռքում ապրող հեռուստադիտողների կողմից։ Հայ Սուպերստար 4-ի ոչ հայաստանաբնակ մասնակիցներն այսօր Սփյուռքի նախարարությունում են։ Հայ մշակույթը դա հայ ազգի անձնագիրն է։ Եվ հետևաբար այդ անձնագրի կրողները դուք եք, այնին չեն կարողանել շատ ու շատ ուղղություններ, մշակույթը կարող է անել։ Ձեզ լսելով, ձեր միջոցով մեր երիտասարդությունը փորձում է ոչ թե ոչ ընդունելի երաժշտության հետևից վազել, հայկականության հետ խառնված ինչ-որ մեղեդիներ ընկալել և ընդունել, այլ փորձում է մաքրվել, մաքրվում, զուլալվում է հայ մշակույթը նաև ձեզանով։ Շնորհակալություն ձեզ դրա համար։ Բարձր գնահատելով Շանթ հեռուստաընկերության ներդրումը Հայաստան Սփյուռք կապերի ամրապնդման գործում, Հրանուշ Հակոբյանը նկատում է, որ այդ հարցում մեծ ավանդ ունի նաև հեռուստաընկերության Հայ Սուպերստար նախագիծը։ Երիտասարդ մարդիկ, մշակութային, հոգով հարուստ մարդիկ մասնակցում են ձեր նախագծին, Սուպերստարին, հետևաբար նրանց ներկայությունը և եթե նաև նրանք հաջողությունների են հասնում հայրենիքում, ես կարծում եմ նրանք անպայման հայրենադարձվելու են։ Շնորհակալություն եմ հայտնում Շանթ հեռուստաընկերությանը, որ իր շատ ու շատ ծրագրել դարձրել է համահայկական, այսինքն մենք չենք գործում միայն Հայաստանի համար, մենք գործում ենք հայ ժողովրդի համար, իսկ հայ ժողովրդի բոլոր խնդիրները համատեղ ինչքան համախմբված լինի, այնքան միասին կլուծի, և Շանթ հեռուստաընկերությունը այո նպաստում է, կանչում է, տուն է կանչում։ Շանթի հեռուստադիտողները ականատեսը կլինեն Հայ Սուպերստար 4 համահայկական նախագծի եզրափակիչ մասնակիցների վերջին քննությանը, իսկ եզրափակիչ համերգից մեկ շաբաթ անց մարտի 14-ին հեռուստադիտողի քվեարկությամբ պարզ կդառնա Հայ Սուպերստար 4-ի հաղթողի անունը, իսկ մինչ այդ սուպերստարցիները երգում են նաև Սփյուռքի նախարարի և նախարարության աշխատակիցների համար։ Աշխարհ պտուտեկա, չաթողի հաբաշ նազանի։ Կարեն Խաչատրյան, Ժիրայր Հաբեթյան, Հորիզոնտ։